Պատիվ ունեմ համար ընտրակաշարք բաժանած արմավիրին նախկին քաղաքապետ Ռուբեն Խլղաթյանը դատապարտվել է 4 տարվա պայմանական ազատազրկման։ Արմավիրի մարզի դատախազությունում սույն թվականի հունիսի 10-ին ՀՀ քրեական օրենսգրքի 34-154 հոդվացի 2-րդ մասի հատկանիշներով հարուցված եւ ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական գործինախաքննությամբ հիմնավորվել էր, որ 2021 թվականի հունիսի 20-ին նշանակված ՀՀ ազգային ժողովի արտահերտ ընտրություններին մասնակցելու համար գրանցված պատիվուն ամուսակցությունների դաշինքի կողմից ներկայացված падգամավորների տեխնացուների ցուցակի 16-րդ համարի ներքո հանդես եկող արմավիրի նախկին քաղաքապետ նույն քաղաքի բնակիչ Ռխելղաթյանը նախնական համաձայնություն է ձեռք բերել ՀՀ արմավիրի մարզի Ջանֆիդա գյուղի բնակիչ Գ. Պետրոսյանի հետ կայանալիք արտահերտ ընտրություններին պատիվունամ դաշինքի օկտին կողմ քվյարկելու նպատակով արմավիրի մարզի առնվազն 147 ընտրողների գումարի տեսքով ընտրակաշարք տալու վերաբերյալ։ Այնուհետև պայմանավորվածության համաձայն 2021 թվականի հունիսի 10-ին ժամը 16:30-ի սահմաններում Ռխելղաթյանը գնացել է Ջանֆիդա գյուղ գտնվող Գ. Պետրոսյանի տուն ընտրակաշարքի առարկա հանդիսացող 9 միլիոն ՀՀ դրամը նրան փոխանցելու և վերջինիս կողմից այդ գումարը նախապես կազմված ցուցակներին համապատասխան ընտրողներին հասցեական տալու համար։ Սակայն գումարի փոխանցման պահին ՀՀ ոստիկանության ծառայողների կողմից ձեռնարկված միջոցառումների շրջանակներում վերջիններս բերման են ենթարկվել, իսկ ընտրակաշարքի առարկա գումարը հայտնաբերվել և վերցվել է դեպքի վայրի զննությամբ Գ. Պետրոսյանի տամբակից նշված հանցավոր առարկները կատարելու համար Ռ. Խլղաթյանին և Գ. Պետրոսյանին մեղադրանքներ են առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 34-154 հոդվացի 4-րդ մասի 1-ին և 2-րդ կետերով։ Նախաքննության ընթացքում մեղադրյալներն ընդունել են իրենց առաջադրված մեղադրանքները։ Ընդհանուր իրավասության դատարանի 2021 թվականի հունիսի 13-ի որոշմամբ նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը, որը հետագայում քրեական գործով դատավարական ղեկավարում իրականացրած դատախազի որոշմամբ խափանման միջոցը փոփոխվել է գրավի 2021 թվականի նոյեմբերի 16-ին քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարան։ Համաձայնեցման վարույթի կարգով ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 375-1, 375-6 հոդվածներ իրականացված դատական քննության արդյունքում դատարանը 2021 թվականի դեկտեմբերի 23-ին կայացրել է մեղադրական դատավճիռ, որով Ռ. Խլղաթյանը և Գ. Պետրոսյանը մեղավոր են ճանաչվել իրենց մեղսագրված արարքներում, նրանց նկատմամբ նշանակվել է պատիժ ազատագրման ձևով 4 տարի ժամկետով ՀՀ քրեական օրենսգրքի 70-րդ հոդվածի կարգով պատիժը պայմանականորեն չի կիրառվել սահմանելով 5 տարի ժամկետով փորձաշրջան համաձայնեցման վարույթի շրջանակում ընտրակաշարքի առարկա հանդիսացած 9 միլիոն ՀՀ դրամ գումարը բռնագանձվել է Հոգուտ Հայաստանի Հանրապետության։ Իմ ունեցվածքը զավթվել է 2-րդ և 3-րդ նախագահների կողմից գործարար Լևոն Մարկոսն առարեսվել է Սերժ Սարգսյանի հետ։ Ռուսաստանաբնակ գործարար Լևոն Մարկոսը շարունակում է պահանջել իրենից տարիներ առաջ թալանածը։ Սեպտեմբերին Լևոն Մարկոսը նամակ է գրել վարչապետ Նիկոլ Փաշինյանին մանրամասն ներկայացնելով իր հետ կատարվածը։ Գործարարը պատմում է, որ 2000-ականների սկզբին Սերժ Սարգսյանն անձամբ մի քանի անգամ Մոսկվա է գնացել իրեն հասցեագրած առաջարկով, այն է ձեռք բերել Հայաստանի մի շարք գործարաններ, ձեռնարկություններ, ֆաբրիկաներ և այլ արդյունաբերական օբյեկտներ, որոնք այն ժամանակ փաստացի արդեն խորտակվել էին և տնտեսական ոչ մի հետաքրքրություն չեն ներկայացնում։ Բացի այդ, իրեն համոզել են, որ գնի սնանկություն ապրող Կրեդիտ Երևան բանկը ներդրեցի 17 միլիոն դոլարի հասնող կայունացնող գրավ և 2001 թվականին դարձա բանկի սեփականատեր, սակայն բանկը սնանկացած էր։ 2018 թվականի հեղափոխությունից հետո Կրեդիտ Երևան բանկ, ԲԲ ընկերության և Լև Մարսետ ՍՊ ընկերության առանձնապես խոշոր չափերի արժեք ունեցող բաժնետոմսերը առերևույթ խարդախությամբ հափշտակելու դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, սակայն որևէ մեկին մեղադրանք չի առաջադրվել։ Գործարար Լևոն Մարկոսը, ով քննիչի որոշմամբ ճանաչվել է տուժող և քաղաքացիական հայցվոր, օրերս առերեսվել է Սերժ Սարգսյանի հետ։ Առերեսումը տևել է 4.5 ժամ, ինչպես ավելի վաղ տեղեկացրել էինք։ Լևոն Մարկոսի պահանջն ուղղված էր նաև դատարանի 2002 թվական վճռի և պետական մարմինների հակաօրինական գործողությունների հետևանքով հարկադիր վաճառված Երևանի հաստոցաշինական արտադրական միավորում ընկերության բաժնետոմսերի Երևանի 3 շուկաների Մասիվի, Գումի, Պրոսպեկտի և մյուս գույքերի աճուրներին մասնակցած կամ այլ անօրինական մեխանիզմ ներով այսօր, որոնց սեփականատերերը հանդիսացող անձանց, այդ թվում Գագիկ Ծառուկյանի, Գագիկ Բեգլարյանի և Սամվել Ալեքսանյանի դեմ։ Գործարարն առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, որ շուրջ մեկ տարի ինքը լռել է, հաշվի առնելով 44 օրյա պատերազմի հետ
հետևանքով երկրում ստեղծված իրավիճակը, սակայն հիմա ժամանակն է, որ իրավապահները գործի անցնեն և վերադարձնեն իրենից խլվածը։ Իմ ունեցվածքը հրոսակային եղանակով զավթվել է Հայաստանի նախկին ղեկավարներ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի և Տիգրան Սարգսյանի կողմից, ասաց նա, հավելելով, որ թեև գործը բացված էր թվում, սակայն որևէ առաջընթաց այդ գործում չկա։ Անդրադառնալով վերջին շրջանում Սերժ Սարգսյանի հայտարարություններին, Մարկոսը նշեց, որ նա հիմա պետք է ոչ թե ամբիոնի մոտ կանգնած ելույթ ունենալիս լիներ, այլ պատասխանատվություն կրելիս, քանի որ թալանել է, սակայն շարունակում է ազատության մեջ մնալ։ «Զգուշացնում եմ քեզ, վերադարձրու իմ ունեցվածքը, ինձնից թալանածը, վերադարձրու և հեռացիր Հայաստանից»։ Եվ եթե պետություն գոյություն ունի, ապա այդ երեքին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին և Տիգրան Սարգսյանին պետք է պատասխանատվության կանչեն», ասաց Լևոն Մարկոսը։ Նա պատմեց նաև, որ Աղվան Վարդանյանը ժամանակին զանգել է իրեն հանդիպելու առաջարկ արել, ասել է. «Եկեստեղ խոսենք, բայց ես գիտեի, որ ծուղակն է ուզում գցել, չէ՞ կա»։ Հետո ինքը եկավ Մոսկվա, զանգեց, որ հանդիպենք, ասացի՝ «Գիտեմ, դու ով ես»։ Լևոն Մարկոսը պատմեց, որ Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմինները մի քանի տարվա ընթացքում մանրազնին ուսումնասիրելով գործին նյութերը եկել են այն եզրակացության, որ իր գործողություններում ոչ մի հանցակազմ չկա։ Ռուսաստանի ՆԳՆ 28/2011 թվականի պաշտոնական որոշման մեջ արձանագրվել է, որ «ես ռեաբիլիտացիայի և ապօրինի քրեական հետապնդման հետ կապված վնասի փոխհատուցման իրավունք ունեմ»։ Հիմա գործարարը ակնկալում է Հայաստանի իշխանությունից հետևողական աշխատանք։ ՌԴ իրավապահ մարմինների այդ որոշումը ենթադրում էր իմ նկատմամբ, որպես ՌԴ քաղաքացու, Հայաստանում ապօրինաբար ինձանից խլած ողջ ունեցվածքի ու գույքի վերադարձի իրավունքի ճանաչում», ասել է նա։ Տային ուղիների ապաշրջափակման կոնտեքստում պարոն վարչապետ հնարավոր է խաղաղության պայմանագրի կնքում Ադրբեջանի հետ ինչ նախադրյալներ։ Գիտեք, ես էլի ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, որ մենք իհարկե խաղաղության պայմանագրի կնքման և խաղաղության պայմանագրի բանակցությունների մեկնարկով իհարկե շահագրգռված ենք, և վերջերս ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահներն էլ բանակցային մի օրակարգ էին առաջարկել, որոնցից մեկը, կետերից մեկը հենց խաղաղ և համապարփակ կարգավորման խնդիրն էր։ Եվ մենք դրանով այո շահագրգռված ենք, և մենք չենք հրաժարվել այդ թեմայով խոսել, և չենք հրաժարվել այդ թեմայով խոսել, որովհետև իհարկե մեր, եթե մենք հրճակել ենք, որ խաղ զարգացման դարաշրջան ենք ուզում բացել մեր երկրի և տարածաշրջանի համար, անտրամաբանական կլինի, որ մենք ասենք, գիտեք ինչ, մենք խաղ զարգացման դարաշրջան ենք ուզում բացենք, բայց չենք ուզում լսել խաղաղության պայմանագրի մասին։ Իհարկե խաղաղության պայմանագիրը մեր կարևոր նպատակներից մեկն է համապարփակ լուծումը, համապարփակ խաղաղության պայմանագիրը, և մենք չենք հրաժարվել քննարկումներից և չենք էլ հրաժարվելու։ Մեծ հաշվով էս բոլոր բանակցություններ, էս ամեն ինչի մասին, որ խոսում ենք, ինչի մասին ենք խոսում։ Խաղաղության պայմանագրի նաև հնարավոր դրույթների բովանդակության մասին ենք խոսում։ Եվ էլի ուզում եմ ընդգծել, որ տեսեք, անընդհատ երևի մի փոքր այդ քարոշչական քաոսի պատճառով նաև անընդհատ փորձարվում տպավորություն ստեղծել, թե մենք դեմարկացիային և դելիմիտացիայի հետ կապված դեմ ենք չենք ուզում, ոչ, չկա նման բան։ Ես էլի եմ ասում, եթե հիշում եք, ես դեռ մայիսին 2021 թվականի ընտրություններից առաջ նույնիսկ փաստաթուղթեր հրապարակվել, ես ասել, ես հայտարարել, որ ես պատրաստ եմ